Բարև Ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Մենք այսօր կխոսենք թվերի մասին, հատկապես այն պատճառով, որ նախորդ զրույցի ժամանակ մենք կիսատ ենք թողել չենք բացատրել թվերը, վերելքի ու վայրիճքի տարիները բացատրելու ժամանակ։ Բայց այսօր ավելի խորը գուսումնասիրություններ կունենանք։ Կտեսնենք թե ինչպես են թվերը ղեկավարում աշխարը։ Առանց թվերի ոչինչ հնարավոր չի անել։ Ճանոթանանք բոլոր թվանշանների հետ։ Բայց թվանշաններ ասելով դուք պետք է պատկերացնեք ընդհանրապես ոլոր թվանշանները, բայց ես զգուշացնում եմ, հիշեցնում եմ ձեզ դպրոցական ծրագրով անցած 0 1 2 3 եւ այլն կամ ցախի վրա մինուս -1 մինուս -2 մինուս -3 եւ այլն այս բոլորին է ցանոտ բայց մենք այս բոլորը չենք ուսումնասիրելու մենք պետք է նկատի ունենանք որ այս մինուսները գնում են անսահմանություն Պլյուսները նույնպես գնում են անսահմանություն։ Մինուս անսահմանությունից մենք գնում ենք դեպի պլյուս անսահմանություն։ Հենց դրա համար է զարգացումը։ Երբ մենք վերցնենք 0-ից ոչ ավելի։ Իսկ սրան անտեսենք որպես չար որտեś բացասական չենք էլ ուզում նրա մասին իմանալ։ Մեզ պետք է այս կյանքը, եւ դրանք տեղավորված են մեկից 9 թվանշանների մեջ։ Բայց զրոյին չմոռանանք։ Ուրեմն մենք կվերցնենք 1 2 3 4 5 մեծ յոտ ուտ 1 եւ 0։ Հիմա նայեք 1-ից ոչ մինչեւ 2-ը։ Որ չի գիտի, որ շատ թվանշաններ կան։ Միլիոնավոր թվանշաններ։ 1.11111.1234 եւ այլն, եւ այլն, միլիոններ, ի՞նչ կամ ուզում ենք կարող են գրել։ Ուրեմն 1 թվանշան ասելով Մենք միայն մեկը չհասկանանք։ Մենք ստանում ենք միլիոններ։ Եվ այդ միլիոններից մեկը, այս մեկը հենց տապված է Արեգակի հետ։ Արեգակը նրան թելադրում է գիտակցություն։ Մեկ թվանշանը նրան թելադրում է գիտակցություն։ Նա հորդերում է հորնաման խիստ որ նման փաշպան, որ նման ներողամիտ։ Իհարկե կան հայրեր, որը այդպես ի՞նչ են։ Այն հայրերը, որոնք այդպես ի՞նչ են, եւ իրենց երեխաները չեն ընդունում նրա հայրությունը, ոչնչացնում են իրենց երեխաներին։ Նրանց ճակատագիրը դառնում է ահาวոր։ Պետք է իմանալ, եթե երեխան դղալինի թե աղջիկ լինի կարևոր չէ։ Եթե չի ընդունում հոր տեսակետը, ոչնչացնում է ինքը իրեն, նախ, երկրորդն էլ մեղքի զգացում╚ ունենում, ամբողջ կյանքում տարապում է հոր տեսակետը չընդնելու պատճառով։ Հաջորդը երկու տվանշանն է, որ մենք այստեղ ունենք, ես արդեն ասացի, դա լուսինն է։ Երկու թվանշանը կապված է լուսնի հետ։ Եվ լուսինը մայրը, առաջին հերթին նա մայր է, զգացումներով է ապրում։ Մոր նման գտած իրս, մոր նման հոգատար, դաստիարակ եւ այլ եւ այլ։ Այն ամենը ինչ կարելի է մոր մասին ասել, այդ բոլորը զգացումներն են երկուսի մեջ։ Հաջորդ թվանշանը 3-ը կապի մեջ է Յուպիտերի հետ այսինքն ոնց որ արեգակը թելադրում է 1 թվանշանին լուսինը թելադրում է 2 թվանշանին նույն ձևով Յուպիտերը թելադրում է 3 թվանշանին թե ինչ անել լուսինը այստեղ արեգակը կամ Յուպիտերը իրենք հանդես չեն գալիս բայց նրանց փոխարեն հանդես են գալիս թվանշանները, որոնք լուսում են մարդու խնդիրը, դրական լինի թե բացասական լինի, այդ են ասում։ Յուպիտերը ինքը, եթե գլխավոր մոլորակ է, նախանձում են բոլորը։ Յուպիտերը տալիս է բարեկեցություն, հաջողություն, Կորցունեություն ամեն հարցում օգնում է թվանշանը նրան։ Բայց եթե Մարտը բացասական կերպ ար է, եթե Մարտը սխալ է ապրում, չի զարգանում, Յուպիտերը նրան պատժում է։ Հաջորդ թվանշանը 4 է, կապված է Մարսի հետ։ Այստեղ պետք է ձեզ զգուշացնեմ, որ տպագրական սխալ կա գրքում, 4-ի փոխարեն գրած է ուրանը, այնինչ պետք է լինի ուրանը այստեղ։ Հիմա տեսնենք ի՞նչ է տալիս Մարսը։ Մարսը տալիս է ճիշտ ապրողին, ճիշտ ճանապարհն անցնողին և جاهելություն, և գեղեցկություն, և առողջություն, և մեծ էներգիա, որ կարողանա անի իր բոլոր ծragրերը տեղ հասցնի։ Բայց այդ նույն մարսը նրանք, ովքեր ճիշտ չեն ապրում, դնում է հարվածի տակ։ Ամեն ինչ նրա գլխին կարող է գալ 4 միջոցով, չնայած մարսը արենայում չհայտնվում։ 22-նա արտүнքը 4-ը ենքը ցույց ետամ։ 5 թվանշանը, որ Մերկուրին է, մենք արդեն մի հատ էստեղ հիշեցինք, որ սա ելակայ տետային թվը 5-եր։ Մերկուրին նրան տալիս է մտածողության հստակություն, տալիս է, է հույս որ այ եթե այսպես անես, եթե այնպես անես, քեզ սпасում ես աս աս։ Ուրեմն, եթե Մերկուրին դատողություն է տալիս, հինգ թվանշանի միջոցով է տալիս, եւ այդ հինգ թվանշանը հուշում է Մերկուրի գաղտնիկները, ոգնում է մարդուն տرامավանելու, գետակցությունը տرامավանակամ շարքերի մեջ 빠ելու։ Եվ նույնիսկ մարդկանց 99%-ը bnazdov-են ապրում։ Այդ bnazdը ողնում է մի կողմ Մերկուրին իր գործն է տեսնում, երբ որ մարդը ճիշտ է ապրում։ Իսկ եթե մարդը ճիշտ չի ապրում, Մերկուրին հրաժարվում է տալուց տرامաբանական yezrakatsutyun, իսկ հինգ թվանշանը ինքը ողնում է նրան գոնե ապրի bnazdov։ Եթե Մարթը ապրում է բնազդով, ամեն տեսակի հիմարություն կարող է գործել, ու որปիսի դա տեղի չունենա, Մարթը պետք է ճիշտ ապրի։ Վերջ։ Հաջորդ թվանշանը 6-ն է։ 6 թվանշանը Վեներան է, որին բոլորը շատ լավ ճանոթ են։ Եվ ասեմ, որ նա ղեկավարում է ոչ միայն 6 թվանշանին, Այլ նա ղեկավարում է ցուլի համաստեղությունը, իսկ ցուլի համաստեղության տակ ծնվածներին բոլորից շատ հետաքրքում է փողը։ Նրանք, ովքեր վազում են փողի հետևից, վազում են իշխանության, նրանք լուրջ վտանգի տակ են դա պետք է իմանան։ Իսկ Վեներան ինքը նրան թելադրում է, վեցին թելադրում է սերը։ Վեներան գործում է ընդհանմենը երկրի բնակչության սահմաններում։ Նա գտնվում է Վեներան օգնում է հասկանալու ցերը։ Ցերը ծրագիր է։ Չմտածեք, որ ամեն մեկը ինքն է ծիրում, ոչ մեկը իր ակամքով չի կարա սիրի։ Ցերը տրվում է Մեկին տրվում է հայրականելու համար, մեկին տրվում է ամուսնանալու համար, մեկին տրվում է ուրախություն պատճառելու համար, եւ յուրաքանչյուրը դրա միջոցով գտնում է իր երկրային կյանքում։ Երկրային կյանքը արտահայտվում է ես 엘իեմ ասել սերական հնարավորությունները երկրի վրա տրված է, որըսի մարդը ունենա երախաներ։ Հիմնական նպատակը երեխաներն են եւ դա արեգակի կատարումն է։ Մեկ թվանշանը դա է դերն ունի։ Հետագայում երեխաները լինելու են Բոլերովին ուրիշ կանապարով եւ մարդիկ դրանից շատ ցոհ կմնան։ Միայն քանի դեռ երկրագնդի միջուկը պատտվում է, նա մի օր պետք է դա <th>դաթանի պատտվելուց բայց ըստ այլուս հետո ամեն ինչ կդառնա ուրիշ իսկ այսօր վեներային դերագնահատելը հանցագործություն է որովհետև վեներայի բարձրագույն հնչեղությունը հանդիսանում է ուրաննինքը սա ծածրագույն օկտավան է նրա այդ բարձրագույնը ուրանն է տալիս եւ նրանք ովքեր իրենց զարգացման վրա չեն ար աշխատում Նրանք դրվում են այնպեսի հարվածի տակ, որ ել ոչինչ անել չեն կարող։ Ես կարող եմ հุշել հետո Ուրանի մասին ասելուց։ Հաջորդ թվանշանը Նեպտունն է։ Այսօր եւ այս տարի ամբողջությամբ Նեպտունը միավորվում է Կարիջի հետ կարիճի մեջ է գտնվում պրազերպինա մոլորակը եւ պրազերպինա մոլորակը վերակառուցում է մարդկային ղեկավարությունը մարդկային ղեկավարության վերակառուցման հարցում օգնում է նաեւ նեպտունին նեպտունը իրենից ներկայացնում է հոգեւոր համայկը աստվածայինն է նա տալիս է մարդուն 7 թվանշանի միջոցով Ամեն հնարավորությունը, որ մարդը ճիշտ զարգացում ապրի։ Եվ եթե նա ճիշտ զարգացում չի ապրում, չարը գնում է նրա հետևից։ Շատ շապերը հիմա այսօր երկրագնդի վրա արդեն տեղի ակեն բուհումները ես նշանակել եմ անում են եւ փրկում են իրենց այդ հարցից։ Իսկ նրանք, ովքեր չեն հավատում, չեն ընդունում Աստծո ողությունը, Նույնիսկ 12 գիրք գրել եմ ես աստոմ ասին, ինձ հարցնում են՝ դուք աստված հավատո՞ւմ եք թե՞ չէ։ Աստված չի կարելի չհավատալ։ Աստված կա եւ Նեպտունի միջոցով այս տարի շատ մեծ ըտան ես բառնում բոլոր նրանց, ում յետաքցությունը անկայուն է, ով չի կարողանում իր զարգացման վրա աշխատել, իր վրա աշխատել։ Ծուլանում են, ալարում են քարթալը։ Նեպտունը ոկնում է 7-ին։ Ես պիտի ասեմ, երբ որ մեքենայով անցնում եմ, տեսնում եմ շատ մեքենաներ, մեխանի հատ 7-եր են գրում իրար հետևից։ Այս ասենք 3 հատ 7-ը որ բումարենք, կդառնա 21։ 21-ը արդեն 3 է։ Կամ 20-ն մեګه։ Իրանք մտածում են 3 անգամ իրենց հաջողություն է վերում։ Ոչ, հաջողություն ելող է միայն եւ միայն դիտելիքների իմացությունն է, ուրիշ ճանապարհ չկա։ Պետք է իմանալ։ 8 թվանշանը Սատուրնն է, որից շատ-շատերը վախենում են մենակ նրա համար որ Սատուրնը ղեկավարում է Մահվան թիվը։ Սատուրնինքը մահը ոչ միայն տալիս է, այլև երկարացնում է։ Այսինքն 8-ը դվանշանը մարդու մոտ երկարացնում է կյանքը, փոփոխության եւ ընթարկում կյանքը, տամ վաղաժամ է տանում։ Սատուրնը վաղաժամ է տալիս մահը ու ծնվանշանի միջոցով հաղորդում է նրան եւ կյանքի փոփոխությունն է ըգակավորում ուրեմն ո՞մ է վաղաժամ տանում յուրախանչուր 9-ն տարին 1 իհարկե ոչ առաջին օրից սկսած դա հատուկ բանածև է որ ես իրավունք չունեմ հայտարարելու բայց սատուրնը մահ ጣል է նրանց ովքեր արդեն բան չունեն անելու եթե մարտը ծրագիր ունի այդ ծրագրի մասին անհังստանում է սատուրնը նրա կյանքը երկարացնում է որ իրականացնի իր ծրագիրը իսկ եթե մարտը ծրագիր չունի ապրում է իր հաջողությունների համար դա նշանակում է հաջողությունների համար ապրող մարտը չածնում է կեղտոտում է իր ճակատագիրը ավելի լավ է շուտ մեռնել քանի չխելագարվել որովհետև եթե խելագարվեց այդ մարդն այլևս մարդ չի ծնվի դա կլինի իսկական մահը բայց նույն նեպտունը զարմանում է այն դեպքում երբ մարդը չի վախենում մահից մարդը երբ չի վախենում մահից Երբ մարդը գիտի իր ծրագիրը, անում է այդ ծրագիրը, չի անհգստանում ոչ մի բանի համար, գիտի որ կանի, այն ինչ սատուրնը պահանջում է։ Ուրեմն հիշենք, չնայած Սատուրնը մահն ըգեկավարում, բայց նա տալիս է նաև անմահությունը։ Ուրեմն եթե Սատուրնը ճիշտ գնահատե, մարդուն որ պետք է մեռնի, ուրեմն պետք է մեռնի։ Եթե ճիշտ գնահատել է, որ մարդը պետք է գնա անմահության, ուրեմն պետք է գնա անվահության, ոչ ոք ոչինչ անել չի կարող։ Մտնում ենք իննին։ Իննը թվանշանը կապված է Ուրանի հետ։ Բայց ասեմ ձեզ, Ուրանը տարբեր օրերի համբես է գալիս նաև 5 թվանշանի դերում հերթապահումը Եվ այն օրերին, որ նրա հերթապահության օրերն են, մարդիկ պետք է զգուշանան։ Դա իհարկե գրքերում կա, կարող է գտնել իմանալ ու պահպանել։ Բայց Ուրանի դերը ո՞րն է։ Ուրանը մեզ ասենք, որ հին տվանշանի ալդեցությամ հետ կապված բարձրացնում է իր ворակը այս վեներայի հետ կապված նա տանում է աստվածային սիրուն այսինքն եթե նեպտունը միավորված է լինում ուրանի հետ այսինքն հինգ թվանշանը 9-ի հետ ելի 5 հինք է 5-ի դատողություններով նրան մտեցնում է ճշմարտությունը այսինքն բացարձակ ճշմարտությունը դա աստվածային իմաստությունն է Ուսումը 7-րդ ինստիտուտի լավ արտի խավարի մեջ է նրա հոգին։ Պետք է ուրանը պահանջում է ուսումնասիրությունները, եթե չի անում, ոչ թե միանգամից Սատուրնի նմանมา է ցալիս, այլ ավելի վաղ։ Հังարցակի անսպասելիոր մարտը բոլորովին չի սпасում վտանգ, այնպեսի փորձանքի է բերում, որ ավելի վաղ է քան մահը։ Դրա համար պետք է պահանջները ուրանի ուսումնասիրել, իմանալ, ինչ չէ պահանջում եւ ինչպես վարվել նման դեպքում։ Որիշ թվանշան գույጹն ունի մնում է զրոն։ Ինչ է նշանակում զրոն։ Զրոն ոնց որ մի սահմանափակ տարածություն իր մեջը παrunակում ամեն ինչ։ Կամ ոչինչ ուրեմն զրո թվանշան ասելով մենք հիմնականում հաշվում ենք դատարկություն բառը զրոն դատարկություն է բայց ինչի դատարկություն եթե մարդու համար ենք խոսում մարդու համար դատարկությունը ճշնամտությունն է այսինքն Մարթա, եթե զրո թվանշանը ունի, նա թշնամիներ չունի, թշնամիները դատարկ են, չկան թշնամիներ։ Բայց տարող է այդ նույն զրո թվանշանը իրենից ներկայացնի բարեկամների ճշմարտություն, ինչպես դատարկություն ներերություն։ Աರೆ կամների դատարկություն ինչպես շատ-շատ ջրհոսների շատ, մոտ է։ Թողի նկատի ունենան, որ նրանց ծշնամիները շատ են այն պատճառով, որ փակում են լույսի ճանապարը։ Լույսին պետք է տալ մեծ ճանապար եւ մենք ոնց որ 7-րդ դիրքն է ասում, պետք է գնանք դեպի լույսը։ Այս բոլոր թվանշանները Այս բոլոր մոլորակների հետ միասին համագործակցում են եւ օգնում են մարդկանց զարգացմանը։ Դուք չմտածեք, որ դուք կართველով մենակ զարգանում եք։ Դուք ցանկանում եք, թե չեք ցանկանում մոլորակները աշխատում են ձեր զարգացման վրա։ Եվ նույնիսկ եթե փորձանկ են տալիս ձեր օկտին է, եթե նույնիսկ մահ են տալիս, էլի ձեր օկտին է, նորից նա ծմվի ավելի խելացի, ավելի լավ պայմաններում եւ կարթարացնի իր կարողությունները, որովհետեւ մենք հաշվարկների ժամանակ զարմանքի առաջանում ինձ մոտ, թե այնպիսի կարողություններ, որ մարդը ամեն ինչի ընթոնակ է, ունի հանճարեղ խելք ունի տաղամբ բայց ալանելուց անում է վազում է հեշտի հետևից ես հարցնում եմ այս հնարավորություններով դու ի՞նչ գործես անում ասում եմ հետ շարքային աշխատող եմ բանվորություն եմ անում ասում եմ քո պատեժը մեծ կլինի հենց մենակ նրա համար որ այդ քелքը դու ճիշտ չես կործադրում Դրա համար այս մարդիկ գիտենալով իրans թվանշանները հաշվելով այդ ամենը պետք է կարողանան կերառության մեջ դնել իրենց գիտելիքները չվազեն հեշտի հետևից ով ալարի ոչ դալարի դրա համար իզուր չի ժողովուրդը դա այդ խոսքը ասել եթե նույնիսկ մարդը ալարում է այդ ալարելու պահին ինքը իրան ստեփում է վերեկենում ասում է ով ալարի ոչ դալարի գործ պետի անեմ գործ է անում մեկ էլ նկատումը որ ինքն իրեն հեռանդ է ծնվել իր մեջ այլ չի ուզում նստել այլ չի ալարում անընդհատ ուզում է գործ անել հավատացեք չի հավատում փորձեք կտեսնեք եթե մենք օրինակի համար պատահական որևէ տվյալ են վերցնում ենթադրենք մարտա ծնվել է 25-ը հետը բարի 1994 թ빈 Այս թվերը արդեն այդ մարդու մասին շատបាន են ասում Հիմա պատկերացրեք, որ դուք ձեր թվերը կդնեք ինչպես օկտվել դրանից Օրինակ 1994 թիվը Իրանից ներկայացնում է ոչ միայն 1994-ը, այլ ընդհանմամբ մի միավոր, որը ստացվում է երբ մենք այս թվանշանները գումարում ենք իրար։ Եվ եթե գումարենք ինները շարքից դուրս են գալիս, կարանք չգումարենք, բայց եթե գումարենք են միևնույն է այս գումարը պետք է լինի 5։ Հիմա տեսնենք։ 10 Եվ 13 23 23-ի ճիշտ է 23-ը երկնիշ թիվ է, բայց մենք սրանք ենք հուկում՝ գումարում իրար, եւ ստանում ենք վերջնական թիվը 5։ Ինչปիսի թիվեն, քանի նիշ ունեցող թիվեր մենք գումարելու լինենք, վերջնական արդյունքում պետք է ստանանք միավոր թիվ։ Այս միավոր թիվը փոխվում է ելակետային թիվ։ Իսկ այսինքն բոլոր թվերը վերջում ունեն մի թվանշան, որը միավոր է եւ այդ միավորը խոսում է իր մասին։ Ինչ է տալիս այլ։ Կոնկրետ հիմա մենք ստացել ենք 5։ Երկրորդը կլնի հենց 2։ Այսինքն մենք ունենք 5 2 25-ը, եթե 2-5-ը գումարենք 5-ը, կլինի 7, մենք ունենք 7։ Փաստորեն, մենք ունեցանք 3 թվանշան։ Ծնենդյան օրը, ծնված ամիսը եւ ծնված թիվը։ Սրանցից յուրաքանչյուրը խոսում են այդ մարդու մասին։ Այդ մարդու թվանշանը եթե 5-ը, մտաבור նਹੀਂք մենք հետո կցանոթանանք մոլորակներն են թելադրում թվերին բաժինը բայց այսօր իմանանք որ հինգին ներկայացնում է մերկուրին քանի որ հինգը ներկայացնում է մերկուրին նշանակում է այս մարդու մտածողությունը դրամաբանական է Մարտա ոչ թե չդրամաբանի, չմտածի, թե ինչը ինչի համար է անում, երբեք չի ани այդ բանը։ Ուրեմն, օկտվելով այդ բանից, մենք իմացանք, թե Մարտա ինչպես է մտածում։ Հետո երկրորդը, հա՞ Մարթու մտածողություններ։ Հետո իմանում ենք երկրորդը, երկրորդ ծնված օրվա Կիպը ներկայացնում է մարդու աստեղային մարմնի աշխատանքը։ Եթե երկրորդա աստեղային մարմինն է նշանակում ցույց է, է տալիս, թե նա ի՞նչ ձևով է կյանքը պատկերացնում։ Նրա մոտ զգացումներն են իշխում։ Ոչ թե մնացած բաները, այլ զգացումները, որտեղ դա ցանկություններն են։ Ինչ ցանկություններ ունի Մարտա ցույց է տալիս Լուսինը, որովհետև երկու տվանշանը կապված է Լուսնի հետ։ Այս Մարտա ավելի շատ մտեղած յետնին, քան թե ինչպես նշանը ցույց է տալիս ձկներին, որովհետև Լուսինը znacումները արտահայտում է, եւ այդ արտահայտությունները դուրս է գալիս ինչ է ցանկանում Մարտա։ Ինչ է մտածում, ինչ է ցանկանում։ Ուրեմն ով է օրը ցույց տալիս։ Օրը ցույց է տալիս 7 թվանշանը, դա գաբված է Մերկուրիի հետ։ 7 թվանշանը բանի որ օրն է նրա, օրը անցնում է այդ ուղղությամբ։ Ինչպես կանցնի օրը, նրան թուշի Նեպտունը։ Նեպտունը գուզի տրամաբանական կլնի, կուզի ոչ տրամաբանական կլնի, միայն թե այս երեք թվանշանը, երեքը, որ իրար հետ միացնում ենք, հիշեցնում է մարդու ճակատագիրը։ Մարդու ճակատագիրը ողջվում են երեք պայմանով։ Ինչպես է մարսը մտածում, ինչ է ցանկանում, ինչ է անում։ Երեք թվանշան։ Կրկնում եմ, ինչ է մտածում, Ինչ է ցանկանում եւ ինչ է անում։ Այս երեք պայմանից դուրս ուրիշ բան չկա։ Այս երեք տվյալները խոսում են այդ մարդու մասին, որ այդ մարդը իսկապես մտածում է, ցանկանում է, անում է ճիշտ։ Շատ բան կա այստեղ, որ դեռ չի ասված։ Բայց հիշում եք անցած հաղորդման ժամանակ մենք որոշեցինք ինչպես ենք գտնում վերելքի ու վայրեջքի տարիները ուրեմն հաշվում ենք 1994-ը 94-ը բազմապատկում ենք առաջի թվը ինչպես հիշում եք 25-ը պետք է գերվի հետո 02-ը իսկ արդյունքում մենք ստանում ենք 4 in ուդ ուդ հարաշալի թվերը երևում է որ ճիշտ մարդը եւ շատ լավ թվեր ունի ուրեմն ինչպես են որոշվում այդ թվերը սա եթե մենք այս վերևի մասը մակրենք մենք իմացանք ինչպես ստացանք այդ թվերը առաջի թվանշանը որ մենք 4-ը باحել են նրան իր ծնողները մինչև 15 տարեկան ինք ինքը չի անհանգստացել իր մասին եղել է 4 թվանշանը եղել է 4 թվանշանը բայց սրա մեջ ես ուզում եմ ձեզ հիշեցնել որ մինչև 7 տարեկան նրա դառնալը նա խոսել է այնպիսի հարցերի մասին, որ զարմացրել է իր շրջապատին։ Նրանք չեն հասկացել, որտեղից է նա այդ բաները ասում, նա բացարձակ ճշմարտություն է ասել, մինչև 7 տարեկան դառնալը։ Խնդիրը նրանում է, որ մինչև 7 տարեկան դառնալը բոլոր երեխաները կապված են մոլորակների հետ։ Մոլորակները թելադրում են նրանց Երեխամերին, երեխաները պատասխանում են այդ հարցերին։ Շատ անգամ երեխան ասում է, ինձ մոտ դեպքեր են եղել, եկել պատմում են, որ դուք իմ ծնողները չեն, check, իմ ծնողները ես ի՞նչն են, ի՞նչն է, մոլորակների անուններն են տվել։ Բայց մինչև 15 տարեկան երեխան արդեն աստիճանաբար վարժվում է երկրային տյանքին։ Երբ որ վարժվում է երկրային ցանկին մտածելակերպում փոփոխությունները առաջանում մինչև 20 տարեկանը բայց 15-ից 20-ը անմիջապես չի փոխվում 15-ից հետո պետք է լինի 16, 17, 18, 19 նոր 20 այսինքն սпасել որ 4 թվանշանի միջից ցած կարողությունները նրա գտա men ինի հսկա հաջողություններին ոչ այդպես չի բայց երբ քանի մտնում է այնքան գործերը լավանում են եւ այս վերելքը նրան հասցնում է բարձրագույն կետին իննա թվանշանը նրա մասին ասում է որ ոչ մի բանի մասին անհանգստանալու բան չունի ամեն ինչ կլնի այնպես ինչպես ինքը ցանկանում է այնուհետև 9-ը հետո իջել են 8-եր։ Շատ քիչ է տարբերությունը 9-ի եւ 8-երի միջև։ Նրանից հետո նորից 9-ը, նորից 8-ը։ Ես բոլորի մասին կարող եմ ասել, որ աստիճանաբար 25, 30, 35, 40, 45, 50, 55, 60 65 70 միշտ լավ է նույնիսկ 70-ից հետո իչնի 4 այսինքն 75-ին 8-ից ոչ իչնի 4 նորից աստիճանաբար պետք է իչնի այսինքն 8-ից իչնի 7 հետո 6 հետո 5 նոր 4 Ու, քայքայքամեն նորից նախորդը ոչ 100 տարեկան։ 80, 85, 90, 9500։ Բայց ասեմ դες, որ 100 տարին էլ քիչ է իմանալու համար այն ամենը, ինչ մարդը պետք է իմանա։ Այսօրվա համար միայն այսքանը։ Մենք նորից կհանդիպենք 엘ի Արեկ TV-ի ալիքով։